Բարելույս, հունվարի 21-ին ամբողջ աշխարհը նշում է ամենաարտասովոր տոներից մեկը՝ գրկախառնությունների միջազգային օրը։ Տոնի հիմքերը դրվել են Ամերիկայի Մեծ Նահանգներում 1986 թվականին, գրկախառնությունների ազգային օրվա անվան ներքո, որը հետագայում տարածվել է ամբողջ աշխարհով մեկ։ Համաձայն այս ավանդույթի ընկերաբար կարելի է գրկել անգամ անծանոթ մարդու։ Չնայած տոնի երիտասարդ տարիքին այսօր դժվար է գտնել նրա հեղինակին։ Անհայտ է, թե ումն է հունվարի 21-ը նշելու գաղափարը և ինչու է ընտրվել հենց այդ տարեթիվը։ Գիտենք միայն, որ գրկախառնությունների տոնի նախաձեռնողները ուսանողներ են եղել։ Այսօր ժամը 15-ին մեդիա կենտրոնում կանցկացվի քննարկում իրադրությունը Ուկրաինայում թեմայով։ Բանախոսներն են Դավիթ Շանազարյանը, համաձայնություն կենտրոնի ղեկավար Սերգեյ Մինասյանը, Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն քաղաքագետ և Դմիտրի Շուլգան, վերածնունդ միջազգային ֆոնդի եվրոպական ծրագրերի ղեկավար, որը քննարկմանը կմիանա տեսազանգի միջոցով։ Հունվարի 27-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի գլխավորությամբ հանդես կգա համերգային ծրագրով, նվիրված Միքայել Թարիվերդիևին։ Կհնչեն Թարիվերդիևի ջութակի կոնցերտը և կոմպոզիտորի հայտնի և սիրված կինոնկարների համար գրված մեղեդիները։ Իսկ Երևանում այս պահին 06:06 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսչյանը ամբողջ Հայաստանում։